Ժողովուրդյան, ողջույն, հույսով եմ, որ այս վիդեոն կտարածեք շատ, ես այս մարդկանց չեմ ճանաչում, բայց ստեղ հայկական բիզնես ա բացվել, և եթե մենք հայ ենք, մենք համարում ենք, որ ամեն մի հայի հաջողությունը մեր կյանքում պետք ա մի դեր խաղա, և պետք ա ամեն հայի հաջողությունով մենք ուրախանանք, ոչ թե տխրենք, ուրեմն պետք ա ամեն հայի օգնենք, ես հիմա նոր մտա այստեղ, սա իմ տան մոտ ա, Քանյադա և Դելվայ է, Քանյադա փողոցի վրա է, Գլենդել Վերդուգո Փարքից վերև, որ բարձրանում ես, և Դելվայ է փողոցի անկյունում, ստեղ լիկյոր ստոր կա և այլն է, Խաչմերուկում կտեսնեք, ժամանակին ստեղ թայ ֆուդ էր դրված և այլն։ Հիմա ես տուն գնալուց որոշեցի գամ, որտեղ տեսել էի, որ Firehouse, և նկատել էի, որ հայեր են, մտածեցի տուն գնալուց ուտելիք վերցնեմ, տանեմ տուն, թեև տանը ոսպով սուպ ա պատրաստված, որը ես շատ եմ սիրում, կինս սարքել ա և պտի գնա էտի ուտելու, բայց ասի ուզեմ քաջալեր եմ ես մարդկանց մի ձևով, որովհետև նկատում եմ, որ աշխատում են, ամեն ինչ անում են և շատ սիրում սարքել են, հետևը բակը տենմեք նստելու տեղով, բանով և այլն և այլն, սենց պարկինգ էլ ունեն, շատ սիրում սարքել են մարդիկ, շնորքով գործ են արել, բայց անցնում եմ ես մի քանի օրը, նկատում եմ, որ ըտենց են ճչացող բաները չեն արել դուրս, ասենց մեծ փուչիկներով, եսիմինչերով զարդարեն, եսիմինչանեն, որ բոլոր մարդիկ տեսնեն, գան մտնեն, ասեն հայկական ռեստորան, համեղ ուտելիքներ եւ այլն եւ այլն։ Մտա ներս, պարզապես չեմ ճանաչում, լույսը վկա, լույսը չկա այդքան շատ, բայց երթվում եմ, չեմ ճանաչում ովքեր են այս մարդիկ, բայց որպես հայ պատասխանատվություն եմ զգում, իմ անձնական բիզնեսի պես պատասխանատվություն եմ զգում, երեխուս բիզնեսի պես պատասխանատվություն եմ զգում, որ մենք ամեն հայով, այսքան հայ, որ ես Գլենդելում, այս տարածքում, այս Country Club, Oakmont Country Club-ում, այդքան հայ, որ ապրում ա, հիմա գիտեք ինչ պտի լիներ, այս մարդ, այստեղ օրինակ, այստեղ էս բակը, ու ձեզ ասեմ, որ մտաներս իրանց մենյուն տեսա, հիացա, արտակարգ ուտելիքներ ունեն ստեղ մենյուի վրա, և գները շատ հարմար գներ են դրել, շատ հարմար, արտակար խորովածներ, բաներ, նույնիսկ սուպեր եւ այլն, էլի հավի սուպ, բորշ, սպաս եւ այլն, սենց բաներ, բացի են, որ խորովածները կարտոֆիլի մեջ դրված սալով խորոված են անում կարտոֆիլը կրակի վրա, հրաշք բան, հիմա ես օրդեր եմ տվել, տանելու եմ տուն, հեսա ուտեմ, բայց ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ, եթե ստեղ ապրող այսքան հայ, հիմա ստեղ որ մի հատ հունական ռեստորանը ներբացված, լրիվ հայրենասերները մեր կգային, կասեին մի հատ էլ հույն մեկին, մի հատ բուզուկին տվել են ձեռս, թե նստելա ծնկծնկացնում ա ու սաղ հայերը հերթ պայթում ա, բերում են փողեր, շաբաշներ, եսկոմ ենկոմ, ժողովուրդ, եկեք խելքի եկեք, երբ որ մեզ, կամ ես օրինակի համար եմ ասում, կարող ա էտ լինի պարսկական կամ չգիտեմ չինական ռեստորան, հիմա մոդայ ա սուշիլներ, սաղես հայերը ստեղի, մենք հարուստ ենք, հարուստների թաղամասում ենք ապրում, եկեք գնանք սուշի ուտելու, բա ոնց, ժողովուրդ, եկեք, տարածեք, թող սաղի իմանան, որ Քանյադա և Դելվայի անկյունում մեր հայրենակիցները ու ենքան երիտասարդ սենց լավ մարդիկ են, լուսադեմ, որ մտնում ես ներս, սիրտդ բացվում ա, ուրախանում ես, որտև իրանց դեմքը ենքան լավն ա, ենքան սիրուն մարդիկ են այս ուտելիքները պատրաստում, օրդերը վերցնում, ենքան համեստ, դրա համար սենց ճչացող փուչիկներով բանով ես իմիս չեն սարքել, բայց արտակարգ ինձ դուր եկավ, ես ձեզ իմ կողմից հրավիրում եմ, որ դուք գաք Քանյադա և Դելվայի անկյունում, ստեղ գաք, ես մարդկանց մոտ հաց ուտեք, դրից մտնելուց մի հատ ասեք, ոտները սխերով լինի ձեր օջախը, ձեր բիզնեսին հաջողություն ենք մաղթում, սրտանց, որտև դուք մեր հայն եք, երբ որ մեզ հարցակվում են մեր թշնամիները հոշոտելու, մենք բոլորս մեկս մյուս հային ենք նայում, ասում ենք, որ ինչ պետք անենք, ինչպես պետք ա օգնենք, ինչպես պետք ա մեկս մեկին, մեկս մեկով տեր կանգնենք մեր երկրին, մեր հայրենիքին, մեր ազգին, մեր տեսակին, այմա երբ որ մեր ազգը, մեր տեսակը, երիտասարդները, երիտասարդ մարդիկ են սրանք, երիտասարդ, իմ երեխեքի տարիքին երևի, բիզնես են բացել, պտի գանք, պտի մտնենք, պտի իրանց մոտից ուտենք, խմենք, մեր ամեն ինչ առնենք, այս տերիտորիա գոնե, չեմ ասում էլ վերջացավ, էլ ոչ մի ուրիշ ռեստորան կյանքում չենք գնում, չէ, բայց պատկերացրեք, այսքան հայ, որ ստեղ ապրում ա, ամիսը մի անգամ ամեն մեկ եթե ստեղից առևտուրան իր, ամբողջ օրը հերթ կլինի ստեղ, ամբողջ օրը հերթ, չեն հասցնի, այս մարդիկ եփեն, 10 հատ աշխատող կբերեն նոր,
խորովա ծեփելու համար ու մնացած ուտելիքները բորշն ու եսիմինչը սարքելու սպասը ու մնացած հայկական սալատներն ու ամեն ինչերը, ամեն ինչը ընտիր տեղը տեղին։ Ժորժ ջան, եթե մենք հայերս մեկս մյուսով չենք լինելու, մեկս մյուսի ուրախությունով չենք ուրախանալու, էլ ավելորդ ասել հայ ենք, ընկնել մտահոգությունների մեջ, դարդերի մեջ, եսիմինչ, եսիմինչ, եսիմինչ։ Հույսով եմ կտարածեք այնքան, որ այս գալող շաբաթվա ընթացքում կամ այս վիքենդին այս մարդկանց տեղը կանգնելու տեղ չլինի, այս Քանյադա փողոցը լրիվ փակ լինի, ավտոները լցված, այս մարդիկ էլ չհասցնեն եփեն խորովածը, այստեղ ներսը ու հյուրասիրեն։ Այդ գիտեք ինչ ա, հայերս մենք բոլորս ամեն անգամ ինչ-որ մի ռեստորանից դուրս ենք գալի, հարսանիքից, կնունքից, ծնունդից, գնանք մի հատ այն գլենդելի վրայի թակոյի տեղը, թակո ուտենք, կամ լիոս թակոս գնանք, կամ եսիմուր գնանք, մի հատ թակո ուտենք, վերջում աղբեր նոր եթանք տուն կամ եսիմինչ, ժողովուրդը գնացեք այդ թակոանոցները նայեք, հայը 90% նա կազմում, 95% է, եկեք հայկական ռեստորանը նայեք։ Հակոբ ջան, տեղը գտնվում է ապեր Քանյադա, մեկ էլ Դելվայեի անկյունը, Դելվայե, մեր տուն գալուց, Հակոբ ջան, մեր տան տեղը գիտես, Քանյադայով բարձրանալու, ինչ որից է, բայց տեն մեկ, հիմա այսի որ թակոլներ, այն անդուր մսեր, ես իմի ինչ, 1000 տարվա, ես ինչ, այնքան որ աունը թակոյանոցա, արան ենց լավ թակո են տալի, մատները թետը կուտես, ստեղ ենց լավ խորոված են տալի, մատները թետը կուտես, այդ կարտոֆիլի մեջը սալը դրած մի հատ ենց ուտելիք են սարքել, գժվելու, խորովածների տեսակները ընտիր, մեկը մյուսից լավ, մեր սիրած խոզի խորովածնա, մյուսնա, տավարնա, շաուրմանա, էսայնա, եկեք, քաջալերեք, օգտվեք մեր հայի բիզնեսից, որ վաղը մյուսօր մեզ պետք է լինում մեկիցդ մեկը, մի բանա ծրագրում օգնելու, մի հատ հայրենասիրական գործ կատարելու, գաք էս մարդու դուրը ծեցեք, ասեք բիզնեսմեն ախպեր, մի հատ չեք գրի մեզի $100 կամ $500, ինքն էլ ասի այնքան այն գործերը էս մեր ազգով լավացը, դու ասում ես 100 կամ 500, ես գրում եմ 5000, ախպերս լավ գաղափարի համար եք հավաքում էս փողը, հալալ լինի, այսենց պետք է անենք, որ մի բանի տեր դառնանք, պետք է մեկս մեկին ստից կոֆեի խանութները բացեցին, դարձրեցին աշխարհը հրճակ, էլ իրանց կինոներով ամեն ինչերով, ու այդ հայերը սիրուն կոֆեի տեղեր բացին գլենդելուն, գնացող չկա, միակ բանը որ հայը հաղթելա գլենդել քաղաքում, եղելա լիկյոր ստորները, այն որ ամերիկյան մեծ լիկյորի խանութները փակվան, որտեղ հայկական լիկյորները եկան, հայերը սկսեցին հայերից առևտուրանել, ժողովուրդ այս մնացած բիզնեսները պտինենց անեք հայը հայից առևտուրանի, որը զգան մարդիկ տարբերություն, որ երբ էլ գալիս է ընտրությունների ժամանակ կամ մի բանի ժամանակ, իրանք զգան, որ մեր համախմբվածությունով մենք ոչ թե ուտելիք, այլ կարանք ընդհանուր եղանակ փոխենք ու քաղաքական տեսակետներ կարող ենք փոխել, ոչ թե նախանձեն մեզ, մենք էլ բարև չտանք իրանց, անցնենք գնանք Էսկոմենկոմ ու վերջում թշնամանքով ապրենք, սխալա։ Հրավիրում եմ ձեզ ստեղ, ուրեմն կոչվում է Firehouse, գնում եմ մտնեմ ներս, ուրեմն պտտացնում եմ կամերան, որ տեսնեք, տեսնում եք էս բակը ինչքան սիրուն, էս դրսից տեղ նստելու տեղ ունեն էս մարդիկ, ասենք պարկինգները վատ չի, ուրեմն նստելու տեղն էլ շատ հաճելի, Firehouse, օքեյ, շատ հաճելի տեղ, այնտեղ ներսն էլ կա տեղ նստելու, ներսը փակ տեղ նստելու։ Ժորժ ջան, ուղիղ եթերում եք դուք, ես հիմա մեր հայերին ասում եմ, որ հայը հայից որ օգտվի, ամեն հայ գաստե ձեր հացը ուտի, մենք վաղը մյուսօր մեզի ոչ մեկ չի կարա կործանի, որտեվ մենք իրար տեր կկանգնենք, այս մեր ժողովուրդը, մեր համայնքը ձեր բիզնեսին ծանոթանում է, տեսնում է ինչ ունեք, ոնց ունեք, ես հույսով եմ, որ եկող շաբաթ ձեր արդյունքները դուք արդեն կտենաք, այնքան մարդ գա, տեսակ ժողովուրդ, ինչ սիրուն ակուրատնի շնորհքով տեղը ու լուսավոր դեմքերով երիտասարդ մարդիկ են ձեր ուտելիքը սարքում համով հոտով։ Էսեր, մենք հայ ենք, պետք է մենք իրար թեփ թիկունք լինենք, մենք մեզնից մեր տնտեսությունը պետք է ունենանք հայկական, խելքներս, գլուխներս որ հավաքենք, մեր հայկական տնտեսությունը կունենանք, մեկս մեկից կօգտվենք, ազնիվ կգտնվենք մեկս մեկի հանդեպ, կպաշտենք մեկս մեկին և կլինենք հաղթանակ։